թե հարսնակարի գործով, թե որևէ այլ քրեական գործով, դատաքննության ընթացքում, նիստերի դահլիճում, մեղադրյալների հարազատների կամ դատական նիստում ներկա գտնված անձի կողմից անպարկեշտ և անհարգալից վերաբերմունքի փաստերի կապակցությամբ այդ երկու դեպքով, թե Վալոդյա Ավետիսյանի հարսնակարի գործերով դատաքննությունների ընթացքում այդ վարքագծով պայմանավորված հարուցված են քրեական գործեր, դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունքի և այդ Վալոդյա Ավետիսյանի գործով նաև դատախազի նկատմամբ սպառնալիքներ հնչեցնելու փաստերի կապակցությամբ, և այդ առումով քննության արդյունքում ես կարծում եմ, որ մենք հնարավորություն կունենանք պատշաճ պատասխանության ենթարկելու այն անձանց, ովքեր որ հարգանք չունեն արդարադատության նկատմամբ։